Ժառանգության անդիմության համարում եք, ինչի եմ հարցնում, որտեվ այսօր շատերը վախենում են ասել, որ ես անդիմություն եմ, մենք անդիմադիր քաղաքական ուժ ենք, որտեվ հայտնվում են ֆեյքերի, այսպես ասած, գրոհի տակ։ Ես պատիվ եմ ունեցել ձեր ստուդիայում եւս մեկ անգամ այս մասին խոսելու, ընդհանրապես ժառանգության նկատմամբ վերջին շրջանում քաղաքական կեղտոտ տեխնոլոգիաներ են կիրառվում։ Բոլորիս մոտ թարմ են հիշողություններ, երբ օրեր առաջ ազգային ժողովի երիտասարդ պատգամավորներից մեկը իրեն թույլ տվեց վիրավորելու ժառանգություն կուսակցության հիմնադիր նախագահային Ռաֆի Հովանեսյանին։ Մենք ուղղակի չհասկացանք, սա իշխանության կողմից ժառանգությանն ուղարկված մեսիջեր, որ պատրաստ ենք ձեզ հետ համագործակցելու առանց Ռաֆի, թե ուղղակի ինքնագործունեության արդյունք էր։ Պետք է ասեմ, որ մենք դիմեցինք ազգային ժողովի նախագահային այդ խնդրի, ազգային ժողովի պատգամավորի հրապարակային գործունեության նկատմամբ այսպես ոչ բովանդակային, ոչ էթիկական, ոչ քաղաքական այդ հայտարարությունների հիման վրա կազմել էթիկայի հանձնաժողով, ցավի սիրտ պետք է նշեմ, որ դեռևս պատասխան չունենք։ Պաշտոնապես բաց նամակով դիմեցի նաև քաղաքացիական պայմանագիր կուսակցության ղեկավարին, պարոն Պապիկյանին, եւ նրանից էլ դեռ պատասխան չունենք։ Հիմքում այն էր ընկած, արդյոք սա իշխող քաղաքական ուժի մոտեցումն է, թե երիտասարդ պատգամավորի ինքնագործունեության արդյունքն է։ Չեմ կարծում, թե Ռաֆի Հովանեսյանը 20-25 տարի իր ծառայության դիմաց պետք է ինչ-որ երիտասարդի կողմից այսպես մեսիջ ստանար կամ հորդոր ստանար, որ ինքը պետք է հեռանա քաղաքականությունից, եւ չկա որևէ հիմք ժառանգության կամ նրա առաջնորդին մեղադրելու համար մեր պետականության բացերի համար։ Բայց ես վստահորեն պետք է նշեմ, որ մենք մեզ գաղափարական ընդդիմություն չենք համարում, որովհետև կրողն ենք այն արժեքների, բայց նաև չունենալով իշխանության վրա ազդելու որևէ լծակ, դասական իմաստով իհարկե ընդդիմություն ենք մեր հայտարարություններով, մեր գործողություններով, փորձում ենք այսպես կոչված իշխող քաղաքական ուժին բերել մեր պատկերացումների տիրույթ, թե որքանով է դա ստացվում, ժամանակը ցույց կտա, իսկ ժամանակը մի այսպիսի հիմար սովորություն ունի, ինքը միշտ ցույց է տալիս։ Ամեն օր օրվա ամենակարևորից առանց արհեստական հավելումների։ Սա խոսքի իրավունքն է, ես Շավարժ Գևորգյանն եմ, եթե ուզում եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին, հղումը էկրանին է։